They ain't Sprout Burger and just they gave them a jolly car. I saw a video in the master holder who to be taking this Connelly Mussin, but she take me Bunny Mussin, Bunny Mussin is in my custom. Da, okay, three in group and a. Essa, me a check, you see, get the tower map is on you, me a check my group on. As soon as task of it's okay, okay, the doctor woman in group on you. Ուց անկալ որ որ նաև լինեն իմ բաժանորդները, այսինքն բում, սիրկ ենք թողեմ անպայման Հապիսանյային ժողովուրդան։ Մտնում ենք ու անպայման միանում եք իմ խմբին։ Մտնում եք խմբեր, ստեղ կանել արդեն, եթե ուզում եք, հեստան։ Ստեղ արդեն կարեք ստեղ ձեր մոտ լինելու միանալ, սխմելուք միանալ ու միանալուք, ստեղ կա քվեարկություններ, սամպի եմ տայի մասին, բացվել է երեկ չէ առաջովը, ես ապես է քվեարկություններ արձեր, որոնք կտրվի իմ կողմից, դե ծանկան է, որ բոլորը տել միանակ, այսօրվա համար ժողովուրդը նախատեսել է այսքանը, ստեսյուն չենք որանում բաժանորդագրվել իմ ալիքին, գեյմերի ալիքին և իմ խմբին միանալ, և նաև բաժանորդագրվել վալ գեյմերի ալիքին։ Դե ինչ այսօրվա համար այսքանն էր, ստեսյուն, հավաքում ենք լայքեր, մի դրեք դիզլայք, դուք գրեք կոմենտում, ինչ ստեսյուն։